Այսում ելույթ կունենա ջամփիդայի Էդվարդ Դաշտոյանի անվան միջնակարգ դպրոցի աշակերտների փոքրիկ խումբը, բայց մինչ այդ ուզում ենք բեմահարթագրավիրել Ռուստամ Գասպարյանի թորնիկին, փոքրիկ Ռուստամ Գասպարյանին իր փոքրիկ ողջույնը մեզ հղելու համար, համեցեք։ Իրանում նա հեղանվանը վայել, հայասկի համար մատեր է մղել, ձևով ազի պես ծատկեր է, թե չեր հաղթարը և ամենարկեք, պապես է ստաց խրատնեն է միշ նրան ուշտվել, դրսեք պատմեմ ինչպես է եղե, երբ ած դաշտում էք կրիվ է տվել, թշնամուչ եկող կնտակի աչև, Մարմինն է բացել, գնդակը վախից ետ է նանջել, այս բան իմացող թշնամին իսկույն գերեր աձել նրա ձեզքերում, տողեն իմ մտքին խոսքերն իմ հոգու, թողն ձալ լինի, որ բնորշենք ես, ով ազնիս վերոս, ազգիս սիրելի, մեր շատ հարգաժեն Ռուստամ Գասպարյան։